Սցենարիստ հաղորդավար Դիանա Գրիգորյանը մշտապես ակտիվ է Instagram-յան հարթակում։ Նա երբեմն շփվում է իր հետևորդների հետ հարց ու պատասխանի միջոցով։ Դիանան արտասովոր հրապարակում է արել 3 իր story հատվածում։ Նա մասնավորապես գրել է. «Իսկապես կյանքն անարժեք է ու ոչինչ, քանի դեռ մենք դատարկի երկրպագ ունենք»՝ գրել է Դիանան։ Արտասովոր գրառումը չի վրիպել Դիանայի հետևորդների աչքից։ Նրանք կարծում են, որ վերջինիս կյանքում ինչ-որ բան այն չէ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։